Ողջույն։ Ձեզ հասկես զարթնացի։ Ձեր կոմենտները կարդացի։ Ուզեցա իջնեմ մի հատ կենտրոն։ Հիմա 7:05-ը։ Հունիսի 15-ը, Գայ Պողոտա։ Որ հյուրանոցը։ Tulips. Tulips. Ես ա։ Ես։ Հա, առաջվա Երևան հյուրանոցն ա։ Հիմա Tulips չի կոչվում։ Հա։ Այդ մի 4 տարի առաջ էր Tulips։ Հա։ Էտա։ Էտա, հա։
Tamam. Thank you.
Nirope Zakıtan. Thank you.
Tanz 15 րոպե։ Գնամ քնեմ։ Բերեմ փողոց, Սայատնովայի հետ խաչմերուկ։ Հա, ասեմ, որ երեկոյան կողմը անհետ միտեղ կհանդիպենք թորներին, Մարգարիտային, Արմենին։ Երկուսն էլ մեկնում են ինչ-որ Եվրոպաներ, ոնց որ թե տարբեր ուղություններով իրարից անկախ հատ հանդիպենք, ճանապարհ դնենք։ Նեց որ մինչ երեկո եկանք նորից Աբովյան փողոց, բայց հիմա ուրիշ փողոց է, ողջույն, ողջույն Անահիտ ջան, բոլոր ցանկացողներին ինձ առողջություն, շնորհակալություն, ճիշտն ասած լրիվ չեմ առողջացել, բայց մեծ որ կարակ էլի ցանկանակ ժողովուրդ, թույլ եմ շատ, թույլ ես, հեսա լավ կուտես կուժեղանաս, թորներդ էլ քեզ ուշ կտան, իրացս էլ ինչ պետք է լինի, սուրբա օրը, Անահիտ մյատ ասա է ով ուրա գնալու, ես ուզում, լավ, արի իրանց կհարցնենք, եթե ուզունան, բարև, ես մեր վիդեոն տեսա, գիտեք, հետո հավանեցիք, իդիալական նկարել էիք, այդ լավ է, ներս արդեն չենք նկարում, հավ, բավոնց, բավոնց, դե մեր տղային էլ նկարեք, ինք հիմ շատ սիրելի աշխատողն է, սիրում եք իրար, մեր տանուշի աշխատողն է, հա, շատ եմ սիրում իրան, իդիալական աշխատում է, Լևոն է անունը, հա, շատ լավ ամես տղա է, դուք իրար շատ սազում եք, զանգ ու բամբակ, չէ, տենց են ասում, զանգակ ու բամբակ, ձեր ընկերուհուց իմ կոմից ներեղություն կխնդրեք, ձեզ լավ որ երեխեք ջան, ձեզ էլ տեսնում ենք, ուրախանում ենք, ձեզ էլ, ողոցով հաճախակի անցեք, հեղավ, հաճողություն ձեզ, ինչ ուրախ աղջիկ էր, բայց որ նոր էր խանութը բացվել, ինքներ էլի, չէ, չէ, ոնց կարար ինքներ, երկե ուրիշ էր Անահիտ, նա մեզ թույլ չտվեց, քո հավեսն էլ կորավ, հետո ասեց եկեք, բայց դու արդեն հավես չունեիր, այդ նոր որ բացվել, ես եմ բանի նման է, Թումանյանի ոտ որ կա է, ուստա Փիսոն կոտեր ընկավ, կոտեր ընկա, Արմենին եկալ ենք, բերենք ստեղ մի հատ մի բան խաղամ ես համար, Անահիտ, պահակին խնդրենք դուրը բացի, դես ծատերը հիմա էլ են երկում, էլի բաց, մեր տանում, մեր ձորում էլ են երկում, առավոտը չես լսում, են օրը, որ էտ ամպներ գորում, հետն էլ ես կերնեխներ երկում, ես լավ իրար հետ, ամպս ու սերմնում կերնեխներ է սկսում, կերնեխը սպասում էր ամպներ խպում, կամի հուսուսային կամի այս, սարը կամի է, հետ ոնց ես իմ անում, ես նայլ եմ ինտերնետում, հա, բայց չեի սպասում, որ ես կան ծուրկ կլում, թե չէ ձև կա գիտես չէ, մատը թրչում ես, տնգում ես, որ կողմը սարում է, այդ կողմից էլ քամինը, ամսում ենք փողոցը, չէ, չէ ամսում, հապշետը ես ուզում է էր տեղը, որտեղ Արմենը պատվիրել է, միատ հաստատ եմ էլի, ոնց, պատվիրել է, պատվիրել է, բայն անգամ ասեցին չի կարելի պատվիրել, Մարգարիտան ասեց,
Պաստորեն Արմենի Սիրան հարցն եմ ունանում։ Հմայք, հմայքին չդիմացան, հա՞։ Ես կերախոսը։ Նույնիսկ կերախոսը։ Ռոբիս ասի դու խոսա։ Ասում ես։ Հա գտես խոսա։ Չէ։ Չէ՞ ես իշխան դու։ Ռոբը 50% զերծ։ Հա, բայց ինքը դե կան։ Գիտես, որ մտա 50%։ Անայդ գնացինք, որ պետք է հարցնենք փողոցը անցնենք։ Արմենն էլ չի վերցնում։ Արդեն քեզ արի։ Արմոջ դու ման ու ես պատի։ Արմեն Մելքոնյան։ Լավ, տանն է։ Մի հատ էլ նայենք Կինո Մոսկվայի վերևի արևային, ոնց է կոչվում, չգիտեմ։ Եթե Արմեն հետ ես խոսում։ Իր անունը պատվիր է մի խոսքով։ Ասում եմ շուտ եմ կրծանում, 7-ին արդեն բանը կլինեմ, բայց դե Մարգարիտան ուշագալու։ Ասեիր, մենք հյուսիսայինում կլինենք, թող այդ ուղղությամբ։ Մի հատ ինձ Արմեն հետ կնկարեիր, տենանք ով բոյով, բոյերով չափվենք։ Հիմա անենց բան է դարել, կապրիզն է այդ հարցում դարել։ Բա ճիշտ է արել։ Շատ լավ նկարվում էր երեխեն։ Արտուր Վարդանյան այնքան բաներ ասեց, վերջը աչքով տվեց։ Ինչ ասես։ Հեսա շուտով կմեծանա, ես ինքս նկարեցամ։ Այսպես մի բան է։ Արտուր տես բաներ ես ասել։ Այո։ Հեսա հանդիպենք, կասեմ Արմեն, հենց ելես Արտուր Վարդանյանի խելքին այդ տեղ, սեփական խելք չունես։ Հասիբիկց եմ, չէ Արտուր։ Իգրաններ էր է ասում, ասում արենց հետաքիրը Իրանը նայել, ու ինձ թվում ասում ինքը ուրիշ աչկերով է, քանի որ քաղաքը երիտասարդներին հետաքիր կլինի շատ, իր հասակակիցներին։ Ասի ինչ անեմ Տիգրան ջան։ Փոխվել է երիտասարդը։ Հա, Ամերիկայի Տիգրանը։ Հայաստանը, հա, մեր Տիգրանը։ Ողջույն է Տիգրանին, Գայանեին, ընտանիքին։ Ողջույն։ Հիմա ինչ, մտնելու ես ստուգես։ Դե բա մի հատ տեսնենք, ճիշտ է պատմում։ Դենանք Արմեն Մելքոնյանին ինչ տեղ են հատկացրել, կարողա չենք հավանում։ Էս չի անայ։ Չի, չի։ Էս են պադվալային, մենք էլ ինտեղ ենք անցել։ Դե նույն դուքյանն է, էլ ինչ։ Դե իման դեղ ավելի լավն է տես կբանը։ Հա։ Զալը։ Բարև ձեզ։ Դե գնա անայ, բարևեցին, գնա իմա։ Ես անցանք հիմա մյուսնա։ Այո։ Իրան Զագուլուշեց են անում։ Ոնց է հայերին Զագուլուշեց։ Իրար խլացնում են։ Савин. Браво, Савин. Миропев парма петка мнтнем армен.
Դե մի րոպե չէ, մի 4 րոպե։ Բարզա։ Չբեռնեմ մի հատ ինձ համար պաղպաղակ ուզեմ։ Լավ, մենակ մենակ նստեմ ուտեմ հավեսով։ Ես չի գալի, չէ՞։ Երաժշտություն ասեմ։ Ես զապիս եմ միացել։ Բայն բանում հիշում ես Թիֆլիսում են բաղնիկների մոտ ջիգյարով երգում էին։ Լավ եկեցին ինձ համար։ Մտածեցին ռուսս։ Անցնեն Կարմիր։ Կարմիր ա ուր անցնեն, կանեք։ Ուղղակի մեքենան չկար դրա։ Հա, հիմա էլ չկա։ Գնացի՞ր։ Ես գնացի՞ր։ Հույսով եմ կգաս, չէ՞ անհետ։ Ժձի մինյա իյակրնուս։ Տոլքո չի ժձի։ Դա։ Ասիր 4 րոպե։ Դե հա։ Գնամ տենամենով անվագում։ Ես կինելու։ Ես կողմեր էլի։ Որտև էստեղ ընենց աղմուկ կա, դու դժվար է հեռախոսի բանը լսես։ Չէ, չէ, կտենաս։ Իս ոնց ուր արմուշն ա զանգ տալի, գիտես։ Հաստա։ Աստորեն ես երրորդ երաժիշտնա էլի Ռուսաստանից, հյուսիսային վրա։ Գնացինք հետ, ահագին ծանոթներ հանդիպեցինք, նստեցինք, կային հանդիպեցինք, ոչ մեկը չուզեց նկարվի, մաման հետ է եկել, այսօր է հենց եկել, այսօր են եկել, այսօր է եկել, բայ, հա, մաման որոշել է վսյո Երևանում մնա, տենանք ինչ կստացվի, հետո Վահեին հանդիպեցինք, Լիոնից, Լիոնի կողքից, պայմանավորվեցինք, որ կոմենտ պետք է գրի, ու գրի Վահե Լիոնի կողքից, շրջակայքից, ես ասեցի կողքից, հա, դե, այսինչ աղմուկ է այս, հյուսիսային կոչեցյալում, միտեղ երեխեք են բացում, միտեղ այդ երաժշտությունն աբովում, բայց ես կամերան այդքան չի դեկալում հեռուստները։ Լավ։ Հանգիստ է։ Ներնեք կամերային։ Երանի։ Սիրուհին էլ շատ բարձր ճուցում։ Ապագա երկիչը։ Դե գնանք, մեր ժամը լրացավ։ Ստեղել Ստեղ էլ ա ռուսական, չնայած մեր երաժիշտն ա։ Հիմա հայկական ա։ Մեր ընկական երաժշտությունը սկսեց։ Այո։ Այո, ֆիլմերի երաժշտությունները լավ են։ Անհետ, ես առաջարկում եմ սենց ավարտենք, թորներին էլ ոչ համոզենք, ոչ տանջենք, մենակ դու ինձ հիմա ասա, ով ուրա գնալու։ Չէ, հիմա հաստատ չի, թող հաստատ։
visa yok bana. Gela gönü yaşa yepen gönü. Margarita ne hamsi yes. İnce hamsi kısana gönü. Armenel hamsi va verdi. Aa, gün ramanat da, işte bak eser vağın en gönü. Eser tasne gingna, çor sorit margarita mı? Լավ։ Տաշկենտ սորից էլ Արմուշը։ Դե Արմենին շատ քիչ են սկսել տեսնել անընդհատ ընկերների հետ։ Անայ տարի հետ գնանք այդտեղ Սիրուն էլ հրաժեշտ ենք։ Հայր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Առողջ եղեք։ Միշտ առողջ։ Աջողություն ձեզ եւ խաղաղ երկինք Ձեր ձեզ Բարիություն Նորից կրկնում սերն ու բարիությունը կփրկի աշխարհը Մի հատ աշխատող ունենք մեկ-մեկ էր գործի գալի ինչքան գալիս էր ասում էր զսիրեք զմիմիանց Արտուրը Լելա մնակ ու խաղաղություն բոլորին Teşekkür Şuna kalsın şartı.